Ժողովուրդ ջան, ես նախ ուզում եմ բոլորիդ շնորհավորել, որովհետև այսօր Զուգարյանի մարդ չի սպանվելու։ Եվ մենք համբերատար և լսում եմ, որ գալիս է, ինչ է ասում, բայց ես համաձայն չեմ, որ իրանց ասելիքը ասեն ու թողեն փախնեն, տենց չի։ Մենք ձեր ասելիքը լսում ենք, դուք էլ մեր ասելիքը պետք է լսեք։ Էս երեկ ինձ ցույց են տալիս, չորս հոգի Ղարաբաղի ակցենտով խոսում են, սենց մասկեքով, թե մեր հայրենիքը որ մեր ձեռից առել է, այդ մասկեքով ստահակներին ես ասում եմ։ Ձեր մասկեքը, այ համբալներ, դուք մեր երեխեքին դիրքերում մենակ թողել եք փախել, տականքներ, ստահակներ, ես ձեր մասկեքը հանելու եմ ու ձեր մասկեքը մտցնելու եմ ձեր համապատասխան տեղերը, համբալի լակոտներ, Ռոբերտ քեզ եմ ասում, Սերժ քեզ եմ ասում, Կալուգացի քեզ եմ ասում, Գագո քեզ եմ ասում։ Նա կամերայի դեմից են կողմ գնացեք։ Պատկերացնում եք դրանց լկտիության աստիճանը։ Մասկեքը հակել են, ինչ որ ոնց որ ավտոմատներ կա ձեռներները, թե Ղարաբաղի, հա? Ղարաբաղի ակցենտով է, ով որ մեր հայրենիքը ձերից արել է, մենք, արայ համբալներ, դուք Ֆեռարի արագությամբ փախել եք արա, դուք ով եք արա, որ կարա գաք խոսաք, դուք ով եք արա, ստահակներ, հանեք ձեր մասկեքը, ես ձեր մասկեքով ես սատկացնելու եմ հերթով, որ մեր երեխեքին, դուք մեզ գաք ասեք, որ մենք մեր երեխեքին զոհ ենք տվել, դուք եք արա փախել, դիրքերում փախնողներ, մենք հատ-հատ ձեզ ծնկի ենք բերելու, պատասխանատվության ենք բերելու, մեր երեխեքին մենակ թողելու և փախնելու համար։ Եվ հիմա էլ գաք ասեք, 5000 զոհ, 5000 զոհ, էդ տենց էիք հաշվել, հա։ Տենց էիք հաշվել, ենք, որ այնքան պիտի փախնեք, մեկ էլ 2023 թվին ասեք, Նիկոլը սահմանները փակել է, որ Ղարաբաղի ժողովուրդը չկարենա դուրս գա։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։